70%-ը իրականում չունի մեր ստանդարտներին համապատասխանող անհմտությունները, որոնք անհրաժեշտ են ավտոմեքենա վարելու համար։ Բոլորը միանգամից ռեակցիա տվին, ասին 95%-ը։ Ես չէի ուզում տենց ասեի, մտածելով, որ տենց էլի հերթական անգամ տենց շատ սուր ձևակերպում կանեմ, անհարկի սուր։ Շատ լավ, ասում եք 95%-ը, եւ ասի դահլիճում ներառյալ մարդ կա, որ պատշաճ ձևով քննություն է հանձնել, չարչարվելով եւ վարորդական իրավունք է ստացել։ Կանայք կային 2-3, որ այս վերջերս են սկսել պրոցեսի մեջ մտնել եւ լավ ծանոթ չունեն ըստ ամենայնի, ասին հա մենք կտրվել ենք, չարչարվում ենք։ Ես ուրիշ բան ասացի, եթե մեր վարորդների, ընդ որում մնացածով խոստովանեցինք, ներառյալ ես, որ այդ վարորդական իրավունքները, իրավունքը բան եմ, ես ինքս իմ օրինակը բերեցի, ես բնականաբար կաշառք չեմ տվել, ես այն ժամանակ երբ որ ստանում էի, հայտնի լրագրող էի, ես որ ծնկաչոք աղաչեի էլ, ինձ չէին թողի, որ ես քննություն տամ։ Ես հələ բանին այդ տարածքին մի 300 մետրի վրա բերին իմ բանը տվին, ասցին գնա ստեղից, շուտ, շուտ հնարավորինս շուտ ստեղից գնա, գործ չունես մեզ հետ։